Ես այդ բարագայում մեկ հարց ունեմ եւ մեկ դիտարկում, պարոն Առաքելյան։ Հարցս վերաբերում է եւ սա բոլոր պետական մարմիններն է վերաբերում, խնդրում եմ պատրաստվեք այս հարցին, վերապատրաստվողների բավականին փոքր քանակ պլանավորածից նախատեսված բոլոր պետական մարմիններ, որովհետև մենք նախատեսում ենք ըստ էության հնարավորություն, ատեստացիա հնարավորություն, աշխատավարձի բարձրացման հնարավորություն եւ այլն, բայց չգիտես ինչի մեր պետական մարմինները չեն ցանկանում, պետական մարմնի աշխատակիցները չեն ցանկանում վերապատրաստում անցնել։ Խնդրեմ որ սա մեկնաբանեք եւ երկրորդ դիտարկումը կներեք էլի պարոն Մինասյանի հարցի շրջանակներում, տեսեք, ազգային ժողովը, եթե չեմ սխալվում, սահմանադրությամբ նա դիտարկում է նաեւ ժողովրդի ներկայացչական մարմին, իսկ եթե հաշվի առնենք, որ ըստ էության իր կարգավիճակով են բարձրագույն ներկայացչական մարմինն է, սա ոչ միայն ենթադրում է պատգամավորների շփումը երկրում եւ երկրից դուրս, այլ նաեւ պահանջում է շփում։ Եվ ես խնդրեմ, որպեսզի այդ տեսանկյունից նաեւ ներկայացնեիք, եւ գործողումները եւ ներկայացված product-ը եւ ըստ էության փորձենք հասկանանք, թե ընդհանրապես մենք ինչ ենք ուզում անենք, պետք է ինքնամփոփվենք Հայաստանի Հանրապետությունում եւ ըստ էության շփումները սահմանափակվենք, հասնենք 0-ի, թե մենք պետք է ընդհակառակը հաշվի առնելով եւ տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական զարգացումները հնարավորինս շատ պետք է ներկայացնենք Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը տարածաշրջանային եւ քաղաքական եւ աշխարհաքաղաքական հարցերի վերաբերյալ ամբողջ աշխարհում, որովհետեւ ըստ էության նայեք, մենք ունենք 60, չէ 70 բարեկամության խումբ։ 70 բարեկամության խումբը ենթադրում է առնվազն, 70 այս կամ առնվազն կոմունիկացիա տարվա ընթացքում։ Կամ դրան կրճատենք, կամ փորձենք իրոք հասկանանք ինչ ճանապարհով են գնալու։ Խնդրեմ, պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։ Առաջին մասից սկսեմ ձեր հարցի պետական ծառայողների վերապատրաստման վերաբերյալ, մենք ամեն տարի ուղարկում ենք պետական ծառայողների 1/3-ին վերապատրաստման, մենք դա մեր պարագայում դա 49 պետական ծառայող է եղել, իսկ եթե ավելի իրական կյանքում խոսանք, փորձենք հասկանալ, թե ինչու՞մ է խնդիրը, որ պետական ծառայողները չեն ուզում վերապատրաստվեն, բնավ այդպես չի, իրանք ուզում են վերապատրաստվեն, բայց այն գումարը, որ մեզ հատկացված է 49 պետական ծառայողի վերապատրաստելու համար, դա անկեղծ լինենք, գնում են ամեն 3 տարին մեկ կրկնելու նորից վերընթերցելու սահմանադրությունը, օրենքներ, իրանց վերաբերելի օրենքներ, մենք մեր միջազգային գործընկերների ֆինանսավորմամբ իրականացնում ենք թիրախային վերապատրաստումներ, փորձում ենք հասկանալ ազգային ժողովի աշխատակիցների, ոչ միայն պետծառայողների, այլ աշխատակիցների կարիքները եւ ըստ դրա մեր միջազգային գործընկերները տարբեր վերապատրաստումներ են ֆինանսավորում ազգային ժողովի համար։ Գործողումների վերաբերյալ ես ամբողջությամբ կիսում եմ ձեր տեսակետը, իմ կարծիքով մենք պետքա պատգամավորները գնան գործուղման, որովհետև միջազգային շփումը շատ կարևոր է, ինչպես նաև մենք պետքա կարողանանք որքան հնարավոր է միջոցառումներ անցկացնենք Հայաստանում, որը բարձրացնում է Հայաստանի ընկալումը աշխարհում ավելի դրական կերպով, նաև հյուրեր ենք ունեն, որոնք ծանոթանում են մշակույթի հետ։ Ես մի փոքր բան պատմեմ Վիետնամի նախագահի այցից հետո իմ ծանոթներից մեկը շատ փոքրիկ հյուրանոց ունի, երևի անցել էր մի ամիս 10 օր, ասում են բոլորը վիետնամցիք են արդեն։ 10 սենյակ ունի այդ հյուրանոցում, ասում են բոլորը վիետնամցիք են։ Այդ մարդիկ գնացել են իրենց երկրում, ասել են, որ գեղեցիկ երկիր է, տուրիզմի համար զարգացած երկիր է, իրենց քաղաքացիները արդեն կարողանում են գալ Հայաստան։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան, ես էլ եմ այդ կարծիքի, իհարկե համաչափությունը պետք է խստորեն պահպանվի մեր ընդդիմադիր գործընկերների եւ կառավարող խորհրդարանական ուժի այցելությունների, փոխայցելությունների շրջանակներում, այն համաչափությամբ, որը նախատես, չէ, պատվիրակությունների համաչափությունն եմ ես ասում, չեմ ասում այցերի համաչափություն, այցերը բոլորի համար պետք է հավասար լինեն, բայց իմ կարծիքով սա եզակի հնարավորություններից է նաև փորձես բարձրացնես քեզ ուզող հարցերը, եթե դու աշխարհաքաղաքական առումով
եւ տարածքով շատ մեծ երկիր չես։ Իսկ ինչ վերաբերում է վերապատրաստումներին, պարոն Արաքյան, այս հարցը ես ուզում եմ նաեւ հանրայնացնեմ, որպեսզի մենք հասկանանք, պետական մարմինները հասկանան, որ մենք վերապատրաստումների հարցում ունենք խնդիրներ, ոչ թե մենք ձեզ հետ, այլ ընդհանրապես պետական համակարգում վերապատրաստման կամ համակարգը արդյունավետ չի դրա համար քաղաքացիները չեն դեմ կամ ֆինանսական միջոցները բավարար չեն, որովհետեւ մենք կարողանանք համապատասխան իրոք գիտելիքների վերաթարմացում իրականացնենք կամ ինչ որ բան այն չի եւ սա պետք է շտկվի պետագայի համար։ Համաձայն եմ պարոն Վարդանյան, ես մի փոքր հավելում անեմ կապված ընդդիմադիր պատգամավորների ներգրավվածության, իհարկե բոլոր բարեկամական խմբերում ներգրաված են ընդդիմադիր պատգամավորները, բարեկամական խմբի ղեկավարն է որոշում այն կազմը, որով որ մեկնելու է, իհարկե գործուղումը ձևակերպվում է կարգադրությունը լինում է ազգային ժողովի նախագահի կողմից, բայց նաև ուզում եմ հավելեմ, որ ազգային ժողովի նախագահին գրություն է եկել պարոն Սեյրան Օհանյանից, որ Հայաստան դաշինքը հրաժարվում է իր հետ մեկնել գործուղման, Հայաստան դաշինքի պատգամավորները հրաժարվում են իր հետ մեկնել գործուղման եւ մենք ամեն անգամ գիտեմ, որ նախագահի աշխատակազմից, ազգային ժողովի նախագահի աշխատակազմից կապնվում են այս այդ բարեկամական խմբում ներգրաված պատգամավորների հետ ընդդիմադիր տվյալ խորհրդանական վերաժողովում ներգրաված ընդդիմադիր պատգամավորների հետ եւ ամեն անգամ մենք ստանում ենք մերժումներ։ Ես շատ կարճ մեկնաբանում, ես շարունակելու եմ այդուհանդերձ բոլոր պատվիրակությունների հարցում դիմեմ մեր գործընկերներին եւ ներգրավեմ բոլոր խորհրդարանում ներկայացված բոլոր ուժերի ներկայացուցիչներին պատվիրակության կազմում, որովհետեւ նաեւ միջազգային հարթակում տեսնեմ, որ մենք բազմազանություն ունենք կարծիքների եւ բոլոր ներգրաված են։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։